խաղաղության, այսպես ասենք, դա կոնֆլիկտի արգելակման ուղու տրամաբանության մեջ է, այսինքն գիտեք, չէ, արգելակման ուղին որն է, որ մեքենան արգելակում է, մի ինչ-որ ճանապարհ անցնում է արգելակված ակերով, չէ, սև հետքերը որ տեսած կլինեք հաճախ ասֆալտի վրա, դա մեքենայի արգելակման ուղին է, ինչքան ավելի արագ է գնում մեքենան, արգելակելուց հետո այնքան ավելի երկար հետք է թողում այդ անիվը սև գծի տեսքով, որովհետև գոյություն ունի իներցիա։ Կարծում եմ, որ սա կոնֆլիկտի արգելակման ուղու ականատես ենք մենք լինում, այդ սև հետքն է, որ ասֆալտի վրայով այսպես գնում է, որովհետև 30 տարի տևած կոնֆլիկտը և կոնֆլիկտային հռետորաբանությունը մի քիչ դժվար է մեկ օրում կամ մեկ շաբաթում կամ մեկ ամսում դադարեցնել։ Կարծում եմ դա է, և մենք պիտի, այսինքն մենք պիտի մեր նպատակներին նայենք, ոչ թե սպասարկենք ուրիշի նպատակ։